Հայաստանում բացվել է ներգաղթի ժամանակաշրջանը։ Հիշում եք 2000-ականներին, 2010-ականներին, երբ որ Հայաստանի քաղաքական դիսկուրսի թիվ 1 թեման արտագաղթն էր։ Մարդիկ խոսում էին այն մասին, որ Սերժի կամ Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին Հայաստանը տարեկան լքում է 30,000 մարդ, 40,000 մարդ, 50,000 մարդ։ Այդ ժամանակաշրջանը ավարտված է։ Անցած տարվա 2025-ի տվյալներով Հայաստանի քաղաքացիների, միայն Հայաստանի քաղաքացիների, Հայաստանից գնալու եւ Հայաստանից դեպի Հայաստան վերադառնալու, Հայաստան գալու թվերի տարբերությունը պլյուս 8660 է։ Պլյուս 8660, այսինքն ոչ թե 30,000, 40,000 արտագաղթ, այլ 8660 ներգաղթ։ Հայաստանում բացվել է ներգաղթի ժամանակաշրջան։ Արտագաղթի կամ հաճախ, ինչպես նախկինում մամուլն էր դա անվանում, սպիտակ ցեղասպանության ժամանակաշրջանը անցյալում։ Հայաստանը թևակոխել է զարգացման ու ներգաղթի ժամանակաշրջան։ Ու սա ձեռքբերում է, որին մենք միասին ենք հասել, սիրելի քաղաքացիներ, ու սա իրար շնորհավորելու առիթ է, որտեղ այս 8660-ը մեր ընկերներն են, մեր բարեկամներն են, բոլորիս ընկերներն ու բարեկամներն են։ Ու այս թիվը պետք է մեծացնել, այս տեմպը պետք է մեծացնել, որովհետև Հայաստանը զարգացման ճանապարհին է, Հայաստանը խաղաղության ճանապարհին է ու Հայաստանը ներգաղթի ճանապարհին է։ Ու սա մեր նվաճումն է միասին։